Կիևի վերաքննիչ դատարանն այսօր ազատ է արձակել մալազիական ավիաուղիների 2014-ին Դոնբասում ոչնչացված օդանավի գործում ընդգրկված Վլադիմիր Ցեմախին։ Հունիսին Դոնբասում իրականացված հատուկ գործողության արդյունքում Կիև տեղափոխված Ցեմախը ըստ նախաքննության մարմինների կարող է ուղղակի առնչություն ունենալ 298 մարդու կյանք խլած վթարին։ 2014 թվականի հուլիսին Ցեմախը ծառայում էր Դոնեցկի ինքնարչակ հանրապետության բանակում, ղեկավարելով Բոինգի ոչնչացման վայրի հարևանությամբ գտնվող Սնեժնե քաղաքի ակաութային պաշտպանության համակարգը։ Ուկրաինական դատախազությունը Ցեմախին մեղադրում է աբեկչական կառույց ստեղծելու համար, պահանջելով նրան դատապարտել 15 տարվա ազատազրկման։ Որոշ տեղեկությունների համաձայն Ցեմախը կարող է մաս կազմել Ուկրաինայի և Ռուսաստանի միջև ձերբակալվածների փոխանակման գործընթացին, փոխանցվելով Մոսկվային։ Բոինգի ոչնչացումը հետաքննող միջազգային քննչական խումբը պաշտոնապես խնդրել է Կիևին չդիմել նման քայլի, Ցեմախին գործում առանցքային կարևորություն ունեցող անձ որակելով։ Ուկրաինայի և Ռուսաստանի միջև ձերբակալված անձանց փոխանակման գործընթացի նախապատրաստական աշխատանքները մոտենում են ավարտին։ Այսօր Վլադիվաստոկում նման հայտարարությամբ հանդես եկել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը, նրա խոսքով փոխանակումը ըստ ամենայնի լայնամասշտաբ է լինելու և լավ քայլ է հանդիսանալու Ուկրաինայի հետ հարաբերությունները կարգավորելու ուղղությամբ։ Մեզ բավական դժվար էր այս կոնկրետ մարդկանց վերաբերյալ որոշումներ կայացնել, բայց մարդասիրական նկատառումներից ելնելով մենք ավարտին ենք հասցնում այս գործընթացը վերաբերող բանակցությունները, որոնք ընթանում են նաև Ուկրաինայի պաշտոնական ներկայացուցիչների հետ, հայտարարում էր Ռուսաստանի նախագահը։ Թեհրանը հրաժարվում է 2015-ին կնքված միջուկային համաձայնագրով ստանձնած պարտավորությունների ևս մեկ չափաբաժնից։ Այս մասին չորեքշաբթի երեկոյան հայտարարել է Իրանի նախագահ Հասան Ռոհանին։ «Ես հայտնում եմ այս ուղությամբ մեր երրորդ քայլի մասին. Իրանի ատոմային էներգիայի կազմակերպությունը պարտավոր է անհապաղ կերպով ձեռնարկել այն բոլոր տեխնիկական միջոցառումները, որոնք թույլ կտան հրաժարվել միջուկային համաձայնագրի հետազոտությունների և զարգացման հոդվածներից. Մենք կդառնանք նոր ցենտրիֆուգերի զարգացման ականատես, կստեղծվեն տարատեսակ նոր ցենտրիֆուգեր. Իրանի ատոմային էներգիայի կազմակերպությունը կդիմի անհրաժեշտ բոլոր քայլերին ուրանի հարստացման նպատակով», հայտարարում էր Ռոհանին։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը չի բացառում, որ Իրանի նախագահ Հասան Ռոհանի հետ կարող է հանդիպել արդեն այս ամիս Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի շրջանակներում։ Իհարկե, ամեն ինչ էլ հնարավոր է, իրանցիները կցանկանային լուծել այս խնդիրը, քանի որ շատ լուրջ հարցեր ունեն։ Ֆինանսապես նրանք պարզապես զոհվում են, քչերն են այնպիսի սղաճի տեմպեր տեսել, որոնք այսօր առկա են Իրանում», հայտարարում էր Միացյալ Նահանգների նախագահը։ Անընդունելի է, որ Թուրքիան չի կարող միջուկային զենք ունենալ, նախորդին դիմելով Սիվաս քաղաքում ընթացող անատոլական տնտեսական համաժողովի մասնակիցներին, հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ «Որոշ երկրներ մեծ թվով միջուկային մարտագլխիկներ ունեն, բայց այդ նույն պետությունները մեզ ասում են, որ մենք չենք կարող միջուկային զենք ունենալ. Օրինակ Իսրայելը, որ գրեթե մեր հարևանն է. Իսրայելցիները մյուս պետությունների նահաբեկում են իրենց միջուկային զինանոցով և որևէ մեկը նրանց մատով դիպչել չի կարող», հայտարարում էր Էրդողանը։ Թուրքիայի նախագահը, սակայն, չի հստակեցրել, արդյոք Անկարան ցանկանում է քայլեր ձեռնարկել միջուկային սպառազինության ձեռքբերման ուղղությամբ։ Թուրքիան միջուկային զենքի չտարածման մասին համաձայնագրին միացել է 1980 թվականին, 1996-ին Անկարան իր ստորագրությունն է դրել նաև միջուկային փորձարկումների համընդհանուր արգելման մասին բազմակողմ համաձայնագրի տակ։ Այսօր առավոտյան Քաբուլում տեղի ունեցած աբեկչական հարձակման հետևանքով առնվազն 10 մարդ է զոհվել, մի քանի տասնյակը վիրավորվել են։ Պայթուցիկ սարքով ավտոմեքենան հարվածել է քաղաքի կենտրոնում գտնվող հսկիչ անցագրային կետերից մեկին։ Միջադեպը տեղի ունեցել Աֆղանստանի մայրաքաղաքի այն հատվածում, որտեղ հիմնականում տեղակայված են օտարերկրյա դեսպանությունները։ Հարձակման պատասխանատվությունը ստանձնել է Թալիբան շարժումը։